Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ասեմ հետևյալը, եթե քաղաքական շահարգումները չլինեն, այսինքն հարցը չքաղաքականացվի, այլ դիդվի իր հիմնական սկզբունքի մեջ, ըստ տվյալ բարագան, ասենք ինչպես հասկանում էր Վիլսոնը, ժողովրդների իրավահավասարություն և ինքնորոշման իրավունք։ Այդ ինքնորոշման իրավունքը, որ ասում են, իրավահավասարության մասին չեն խոսում, հետո հարցը խեղաթյուրման լայն ասպարեզ է ստանում, էլ է, ինքը բնական տեսքի մեջ այնպես է, ինչպես ես ասեցի, և այդ հարցը ունի հետևյալ կերպը, դա շատ ավելի բարձր իրավունք է միջազգային իրավունքի մեջ, քան պետությունների տարածքային ամբողջականությունը, բայց եթե դուք նայել եք ամեն մի դինոզավր, հա, այդ գաջաջ կայսրություններ, Ադրբեջան և իր հարևան բարեկամներ, բոլորը խոսում են տարածքային ամբողջականությունից և միջազգային իրավունքը հանգեցնում են խեղաթյուրելով այդ հարցին, դա սխալ է, ասեցի, ժողովրդների ինքնորոշման իրավունքը ավելի բարձր կարգավիճակ ունի, օրինակ Վիլսոնն ասում էր, ամերիկացիներին հիշեցնեմ, էլի, որ չի կարելի, ուրեմն, ժողովրդին հանձնել տարածքին այնպես, ինչպես իրը հանձնես ինչ-որ մի բանի, ժողովրդով իր չի աբրանք, էլի, հիմա հարցը ինչին է, պարզ է, այս հետսովետական շրջանի այս մինի կայսրությունները, որոնք գաջակ պետություններն չգիտեմ ինչ են, ուրեմն իրենցից բստերեցին, հանեցին մի սկզբունք, որ իրենք կարող են ԽՍՀՄ տարածքից ինքնորոշվել դուրս գալ, ասենք Վրաստան, Ադրբեջան, Հայաստան և այլն, բոլորը կարող են, բայց այդ ինքնորոշման իրավունքը չի կարող կիրառվել ավելի ցածր ինքնիշխանություն ունեցող ավտոնոմ միավորներին, ասենք ավտոնոմ հանրապետություններ, մարզեր և այլն, միշտ դրանք այնպիսի լիարժեք սուբյեկտներ էին քաղաքական, իրավական ԽՍՀՄ-ի հետ, մեջ ինչպիսին իրենք էին և այլն, հիմա հարցը այսպես ընդունենք, որ խեղաթյուրվում է հարցը և հարցը ուրեմն հանգեցվում է տարածքային ամբողջականությանը, նույնիսկ եթե դա էլ կա, ԽՍՀՄ-ի տարածքում այդ տարածքային ամբողջականության հետխորհրդային տարածքում չպետք է անցնի, ինչու։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։